2023 թվականի հոկտեմբերի 5-ին կառավարության կողմից հաստատվել են աղետների ռիսկի կառավարման 2023-2030 թվականների ռազմավարությունը եւ 2023-2026 թվականների գործողությունների ծրագիրը։ Սահմանված են 5 գերակայություններ. Համակարգի գործառութային եւ մեթոդաբանական հիմքերի բարելավում, մարդկային ռեսուրսների զարգացման ուղղված գործողություններ, տեխնոլոգիահեն համակարգի շարունակական բարելավում, աղետների ռիսկի կառավարման ոլորտում ներդրումային ծրագրերի իրականացման հնարավորությունների ընդլայնում եւ պետություն մասնավոր հատված համագործակցության նոր մեխանիզմների մշակում։ Անվտանգության մշակույթի ամրապնդում, ինչը ենթադրում է հանրային իրազեկվածության մակարդակի շարունակական բարձրացում եւ ճգնաժամային իրավիճակներում արդյունավետ հանրային հաղորդակցության համակարգի կայացում։ Այս համատեքստում նախատեսվում է բոլոր ուսումնական հաստատությունների, այդ թվում նախադպրոցական կրթական ծրագրերում ներառել աղետների ռիսկի կառավարման կրթական բաղադրիչը, ինչպես նաև արտակարգ իրավիճակներում արագ կողմնորոշվելու համար բոլոր հանային վայրերում ունենալ հանրամատչելի տեղեկատվական ցուցանակներ։ Այլ կերպ ասած, նպատակը ռեֆլեքսային մակարդակում աղետին արձագանքելու ունակ եւ անվտանգային մշակույթ կրող քաղաքացի ունենալն է։ Իրականացվել են նաև մեղրի եւ ագարակ քաղաքային բնակավայրերի սեյսմիկ ռիսկի մոդելավորում, որը ներկայացնում է վատթարագույն սցենարները երկրաշարժի դեպքում։ Մոդելավորումը հնարավորություն է տալիս բացահայտել բնակավայրի առավել խոցելի տարածքները, շենքերն ու շինությունները, ինչպես նաև բնակչության շրջանում հնարավոր կորուստները գիշերային եւ ցերեկային ժամերին։ Այն փաստացի իր մեջ ներառում է սեյսմիկ միկրոշրջայնացման գործընթացը 200-200 մետր շարավղով։ Այս մոդելները համայնքի ղեկավարությանը հնարավորություն են տալիս բնակչության ժանում իրականացնելու արդյունավետ քաղաքաշինական գործընթացներ եւ ապահովելու կայուն զարգացում աղետների ռիսկի դիտակցմամբ։ Նախատեսվում է մոդելավորում իրականացնել նաեւ Երևան եւ Վանաձոր քաղաքների համար։ թվականին Հայաստանում անցկացվել է երկրաշարժի համակողմանի կառավարումը հարավային Կովկասի խոցելի տարածքներում արդյունավետ պլանավորման, արձագանքման եւ համատեղ գործողությունների միջոցով ծրագրի շրջանակներում իրականացվող Հոուփ 2023 լայնամասշտաբ միջազգային հրամանատարաշտաբային ուսումնավարժանքը, որն իր բնույթով ու ծավալով աննախադեպ էր։ Ուսումնավարժանքին մասնակցել են միջազգային հումանիտար կազմակերպությունների եւ ծրագրի կոնսորցիումի անդամ երկրների՝ Վրաստանի, Կիպրոսի, Հունաստանի, Ֆրանսիայի, Մոնտենեգրոյի եւ Հյուսիսային Մակեդոնիայի միջազգային որոնողափրկարարական բազմանդամ թիմեր, դիտորդներ եւ միջազգային փորձագետներ։ Նպատակներ բարելավել Հայաստանի Հանրապետության եւ գործընկեր երկրների փրկարարական խմբերի բնակչության պատրաստվածության եւ արձագանքման կարողությունները ավերիչ երկրաշարժերին դիմակայելու ուղղությամբ։ Նմանատիպ վարժանքները կրելու են շարունակական բնույթ։ Աղետների ռիսկի կառավարման եւ փրկարարական աշխատանքում նաեւ բնակչության մասնակցությունն ապահովելու պետություն համայնք փոխգործակցության արդյունավետությունը երաշխավորելու նպատակով Սյունիքի, Վայոց ձորի, Տավուշի, Գեղարքունիքի մարզերում եւ Երևանում ստեղծվել են արագ արձագանքման կամավոր թիմեր։ Յուրաքանչյուր թիմում 12-ական կամավորներ անցել են համապատասխան դասընթացներ, հատկացվել են մասնագիտական արտահագուստ, անձնական պաշտպանիչ միջոցներ, փրկարարական գույք առաջին օգնության պարագաներ։ Թիմերի հետ անցկացվել են վարժանքներ, թիմերը նաեւ ներգրավվել են փրկարարական ծառայության կողմից անցկացվող վարժանքներին եւ արտակարգ իրավիճակների վերացման աշխատանքներին։ Դիմակայուն պետություն ձևավորելը Հայաստանի Հանրապետության կառավարության առաջնահերթություններից է եւ այս ուղությամբ ներքին գործերի նախարարությունը հետևողականորեն շարունակելու է ռազմավարության միջոցառումների պատշաճ իրականացումը։ Ներքին գործերի նախարարության հենասյունային բարեփոխումների շրջանակում 2023 թվականին մեկնարկել է նաև ոստիկանության ծառայողների ատեստացիան։ Օրենսդրական համապատասխան փոփոխություններով ոստիկաններին հնարավորություն է տրվել անցնելու ատեստավորում եւ աշխատավարձից բացի ստանալ նաև հավելավճար։ Կառավարության կողմից հաստատվել են ատեստավորման անցկացման կարգերը եւ ատեստացիայի արդյունքում վճարվող հավելավճարի չափերը։ Ատեստացիային ընդառաջ իրականացվել են նախապատրաստական ծավալուն աշխատանքներ։ Գործընթացը ծառայողների համար մատչելի դարձնելու նպատակով նաև մշակվել է համապատասխան ուղեցույց։ Արդեն իսկ իրականացվել է 1119 ծառայողի ատեստավորում, այն հաջողությամբ հաղթահարել է 189 ծառայող, որոնցից 18-ը ստացել է գերազանց, 101-ը լավ, իսկ 70-ը բավարար գնահատական։ Ատեստավորված ծառայողների մեջ կան ոստիկանության տարբեր խմբերի ծառայողներ, շարքայինից մինչև բարձրագույն խմբի ոստիկաններ։ Արդեն իսկ իրականացված ատեստավորման վիճակագրությունը գործընթացի բացարձակ օբյեկտիվության վկայությունն է։ Դա է վկայում նաև այն հանգամանքը,
որ ոստիկանության ծառայողների ատեստավորման հանձնաժողովում ընդգրկված են ոչ միայն ներքին գործերի նախարարության եւ ոստիկանության ղեկավարներ, այլև ազգային ժողովի падգամավոր Հայաստանի Հանրապետության վարչապետի օգնականը, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ատեստացիան բաղկացած է մի քանի փուլից՝ ընդհանուր թեստավորման փուլ, ստուգարկ ֆիզիկական եւ կրակային պատրաստականությունից, վերջում մասնագիտական թեստավորում, իսկ գլխավոր ու բարձրագույն խմբերի դեպքում նաեւ հարցազրույց հոգեբանի մասնակցությամբ։ Նշված ողջ գործընթացից հետո ստարձանագրած ցուցանիշների բարձրանում են ծառայողների սոցիալական երաշխիքները։ Ատեստացիայի շնորհիվ, օրինակ, օպերատիվ աշխատակիցը, որը նախկինում ստացել է 222,000 դրամ դրամական բավարարում, ատեստացիան գերազանցությամբ հանձնելով ստանում է 459,000 դրամ։ Գործընթացը շարունակվում է, ոստիկաններն ունեն 3 տարի ժամանակ ատեստացիա անցնելու համար։ Հունվարի 1-ին գիշերվա ժամը 4:25-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Աստղիկ բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության խումբը Արտաշեսյան փողոցից գլխի հրազենային վնասվածքով բուժօգնության է տեղափոխել 42-ամյա կնոջ։ Հիվանդանոց օպերատիվ խումբ էր մեկնել։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի եւ Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաեւ քնչական գործողությունների շնորհիվ պարզվել է, որ ժամը 4:42-ամյա կնոջ ամուսինը ողորկապող որսորդական հրացանով օդ է կրակել եւ անզգուշությամբ մարմնական վնասվածք պատճառել կնոջը։ 43-ամյա տղամարդը բերման են ենթարկվել ոստիկանության Շենգավիթի բաժին, նաեւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունվարի 4-ից 8-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 2281 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 56 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 115, առանց վարորդական իրավունքի վկայականի 141 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 21, ճամրակապված վարելու 148, վարելի սխախոտային արտադրատեսակ օգտագործելու 115, վարելի սեռախոսից օգտվելու 38, հետյոտնի որ սահմանված վայրով անցնելու 129 և 739 այլ իրավախախտումներ։ 72 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 112-ը տեխնիկական զննություն չանցած, 74-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 481-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 46 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 7032 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 106 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 125, առանց վարորդական իրավունքի վկայականի 401 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 35, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, ճամրակապված վարելու 1169, վարելի սխախոտային արտադրատեսակ օգտագործելու 88, վարելի սեռախոսից օգտվելու 142, հետյոտնի որ համանված վայրով անցնելու 52, արագության գերազանցման 571 և 1927 այլ իրավախախտումներ, 206 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1130-ը տեխնիկական զննություն չանցած, 603-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 40-ը բեռնատարներ, 325-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 24 անձ։